Բարի ուշ երեկո, հարգելի խորհրդարան, հարգելի հայրենակիցներ, ուզում եմ չմոռանանք մենք ինչի համար ենք հավաքվել այստեղ։ Մենք հավաքվել ենք քննարկելու մեկ հարց՝ կյանքը կորոնավիրուսի ժամանակ և կյանքը կորոնավիրուսից հետո։ Իսկ որ կորոնավիրուսից հետո կյանքը շարունակվելու է, գոնե ես դրանում չեմ կասկածում։ Եվ հիմա մի քանի խնդիրների մասին, պարոն վարչապետ, դուք էլ եք ճիշտ, Տիկին Սամսոնյան, դուք էլ եք ճիշտ, որտեղ ես այսօր եղել եմ երկու խանութներում, Կոմիտասի Երևան Սիթիում, որտեղ գաստրոնոմիական Արմագեդոն էր, դա ուղղակի Արմագեդոն էր, եւ եղել եմ Ալաբերդյանի Զովքում, որտեղ Արմագեդոն չէր։ Այնպես որ այստեղ պարզապես պետք է ճիշտ ուղղորդել մարդկանց, և այդ պանիկան բնականաբար առաջացավ ըստ իս նաև այն պատճառով, որ արտակարգ ռեժիմ ձևակերպումը, արտակարգ դրություն ձևակերպումը մարդկանց մոտ առաջացրեց խուճապ, այո, որ կլինի պարեկային ժամ, և այլն, և այլն։ Եվ այստեղ շատ կարևոր անելիք ունի նաև պարեկը և ստեղծված հանձնախումբը, որպիսի նաև միգուցե սոցիալական գովազներով մարդկանց բացատրվի տարական իրենց քայլերը, որովհետև որևէ մեկը պարտավոր չի իմանալ, քայլում ես քաղաքով, բոլորը դիմակներով ման են գալիս և հասկանում ես, որ դա բացարձակապես անիմաստ է, բայց մարդկանց ինչ-որ մեկը պետք է բացատրի, ինչ կարելի է անել, ինչ պետք է անել և ինչ չի կարելի անել, նման խուճապ և արհեստական աժոտաշ չստեղծելու համար։ Գնաճի մասին, այո, գնաճը ես համաձայն չեմ, որ մենք պետք է կանտրոլ անենք և մենք պետք է իրազեկենք, բա տնտեսական մրցակցության հանձնաժողովը ինչի համար է, երբ օրինակ 400 դրամանոց սպիրտը, սովորական սպիրտը, ես ձեզ կփոխանցեմ, պարոն վարչապետ, 3400 դրամ է վաճառվում, 3400 դրամ սովորական սպիրտը խանութներում, այդքան 3400 սովորական սպիրտի, բայց այդ սպիրտը մի 20 օր առաջ 3400 դրամ չէր, 28 էլ կալ այսօր, բայց ոչ 3400 դրամ։ Եթե դիմակների դեպքում մենք կարող ենք ինչ-որ ադեկվատ բացատրություն գտնել, ապա ահա նման բաների դեպքում ադեկվատ բացատրություն ուղղակի չկա։ Պարոն վարչապետ, ամբողջ նիստի ընթացքում ես և իմ գործընկերները վստահաբար ստանում ենք նամակներ մեր քաղաքացիներից, հարցեր ուղված ձեզ։ Նամակներից մեկը կարդամ ես, իմ ընտանիքի 4-ը անդամ աշխատում է մասնավոր սեկտորում, ռեստորանում, մեզ ասել են այլևս, որ վաղվանից չգանք աշխատանքի, մենք ապրում ենք վարձով բնակարանում, ունենք վարկեր, հիմա ասեք, ինչպես փակել վարկերը, քիչ առաջ ամբողջ վերնիսաժի կոլեկտիվը ինձ նամակ է հղել, ասելով, որ առևտուր չկա, ունեն վարկեր, ինչպես փակել վարկերը, հիմա դուք ասում եք, որ վարկային համաներում վարկային արձակուրդ համատարած չի լինելու և թող անձիկ, ովքեր ունեն վարկեր, գնան և բանկերի հետ փորձեն տետատետ պայմանավորել։ Բանկերի համար շատ հեշտ է խոշոր տնտեսվարողին հրավիրել VIP սենյակ, նրանք բարեխիղճ այսպես վարկ փակողներ են, բարեխիղճ տնտեսվարողներ են, բայց ինչ անեն այն մարդիկ, ովքեր ոչ իրենց կամքով հայտնվել են այս ոչ շահեկան վիճակում, նրանց տնտեսական շահերը, ով պիտի պաշպանի, իվերջո մենք պիտի հասկանանք նաև, որ մեր տնտեսության ողնաշարը փոքր և միջին բիզնեսն է, և այդ մարդկանց մենք ուղակի բարոյական իրավունք չունենք անտեսելու։ Մյուս խնդիրը, ուրեմն գնաճի մասին խոսեցի, տնտեսական, այո, վարկային, ես չգիտեմ, անունը մենք կդնենք վարկային համաներում, մենք այլ անուն կգտնենք, բայց ես կարծում եմ պետությունը, կառավարությունը պարտավոր է բանկերի հետ, բոլոր բանկերի հետ հրատապ քննարկել այս խնդիրը կարգավորելու հարցը, որովհետև դա մի մարդու չի առնչվում, դա երկու մարդու չի առնչվում, հարյուրավոր, հազարավոր մարդիկ հայտնվել են վիճակում, որ մասնավոր սեփականատերը նրանց ասել է, օրինակ, այսօր ինձ արդեն զանգել են նույն ռեստորանների, նույն այդպես մասնավոր սպասարկման ոլորտի հենց ղեկավարներն ասել են, որ մենք վաղվանից մեր աշխատողներին ուղարկում ենք տուն, մենք պարտավոր չենք նրանց վճարել, այդ մարդիկ հարկային բերի տակ ուղղակիորեն կրկելու են։ Մյուս խնդիրը, ես երեկ և առաջի օրը
շրջել եմ կենտրոն եւ արաբկիր համայնքներով եւ մոնիտորինգ եմ արել մոտավորապես 40 դեղատներում։ Դեղատների գերակշիռ մեծամասնությունում դիմակներ չկային, ախտահանիչ հեղուկներ 3 եւ այսօր կային։ Եվ ես կարծում եմ, այստեղ պիտի նաև հստակ հսկողություն սահմանվի, որ յուրաքանչյուր հաճախորդի 2 արկոգելից ավել չտրվի, սա կարևորագույն խնդիր է, և դիմակները մարդիկ հստակ չափականակով առնեն, որպիսի կրկնում եմ, այդ արհեստական դիֆիցիտը չստացվի։ Գիտեք, դեղատներում ասում են, որ այո, մենք 5 հատից ավել չենք տալիս, բայց ես քաղաքացի եմ ուղարկել, ասել է, լավ, ես ավել կվճարեմ, 30 հատ դիմակ է գնել։ Այսինքն իրենց ասելը այլ բան է, բայց իրենց գործողությունները շատ դեպքերում այլ բանի մասին են խոսում, ինչը առաջացնում է, ահա, այս ուրեմն արհեստական աժոտաժը։ Սոցիալական 3 նաև ես ամբողջ մոնիտորինգ եմ արել կենտրոնի սրճարանները, հա, մարդիկ նստած իրանց համար նարգիլե են ծխում, այսինքն այդ, հա, նստած վայելում են կյանքը, այսինքն, բայց ես ինձ չեմ մեղադրում, այդ մարդկանց ինչ որ մեկը պիտի բացատրի, որ կա հստակ պահանջներ, որ յուրաքանչյուր քաղաքացի պարտավոր է այդ պահանջները ընդամենը պահպանել։ Եվ այս ամենը չեր լինի, խանութներում այս աժոտաժը չեր լինի, որտեղ մարդկանց կուտակումը հենց խանութներում ամենառիսկային միջավայրն է այդ վիրուսի հնարավոր տարածման համար, եթե ինչ-որ մեկը կամ ինչ-որ մարդիկ նրանց բացատրեին իրենց քայլերի, իրենց գրագետ քայլերի հաջորդականությունը։ Այդուհանդերձ ես նորից պիտի անդրադառնամ տնտեսական աջակցության ծրագրերին, սա ամենակարևոր խնդիրն է, միջին և փոքր բիզնեսը ուղղակիորեն մենք կոտրելու ենք նրանց ողնաշարը, եթե կառավարությունը բանկերի հետ հրատապ կերպով չքննարկի նրանց աջակցության ծրագրեր տալու խնդիրը։ Եվ երկրորդ, մենք պիտի հասկանանք, որ յուրաքանչյուրս պիտի զգա մեր պատասխանատվությունը։ Մենք հասկացանք, որ աշկի հուլունք կախելը, տներում և փողոցներում խունկ ծխալը այս կորոնավիրուսի դեմ պայքարի լավագույն տարբերակը չէ։ Յուրաքանչյուրս պիտի հասկանանք մեր պատասխանատվությունը և առաջին հերթին իշխանությունը, որը պատասխանատու է Հայաստանի Հանրապետության յուրաքանչյուր քաղաքացու համար, անկախ նրանից այդ քաղաքացին խոշոր տնտես վարող է, ով կարող է, հա, այսպես բարեխղճորեն իր վարկերը մարել, թե վերնիսաժում աշխատող այն կինը, որը ուղղակիորեն չի կարող իր վարկերը մարել այն պարզ պատճառով, որ այսօր նա չի կարողանում իր օրվա ապրուստը վաստակել։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն, Տիկին Զորի։